Մենք շարունակում ենք ներկայացնել այն տղաներին, ովքեր վերջին մարտական գործողությունների ժամանակ հերոսաբար կռվել են առաջնագծում, կատարել են իրենց մարտական խնդիրը, հմտորեն ղեկավարելով մարտը և ճնշելով հակառակորդի բացահայտ ռազմական ագրեսիան։ Մոտավորապես ժամը 12-ն էր, միջև սկսվելը ծառայությունն էին իրականացնում ըստ գրաֆիկի, սկսվելուց հետո բոլոր անձնակազմը մտան միանգամից խրամատները, ու սկսվեց հետաքրքրությունը։ Երբ իմացանք, որ գողի մարտական դիրքում արդեն սկսում է մարտական գործողություն, սկսեցինք ապահովել կրակով, ճնշել և թույլ չտալ հակառակորդը ներթափանցի մարտական դիրք։ Այդ ժամանակ նաև սկսեց աշխատել նրանց ատսները, նաև մեր մարտական դիրքում։ Ժորան մարտական դիրքի ավակն է, պատմում է, թե ինչպես ինքն ու իր զինակից ընկերները տագնապազդանշանը ստանալուն պես արագ դիրքավորվեցին ու սկսեցին աննահանջ պայքարը ադրբեջանական մեծաքանակ ուժերի դեմ։ Որպես դիրքի ավակ, առաջնային ես պատասխանատվություն եմ վերցնում իմ կողակից, իմ ենթականների նկատմամբ, նոր հետո իմ, բոլորս գործել ենք հանուն հայրենիքի, հանուն մեր զոհված տղեկի և մեր զինակից ընկերների համար։ Համար մեկով բոլորս տեղավորվեցինք ամեն մեկ իր խրամաբջում, սկսեցին կրակելը, մի ժամ անցավ, հետո իրենք սկսեցին արդեն բացահայտ հարձակումը, տղեկը անցան արդեն շրջանաձև պաշտպանության։ Հակառակորդի հրետակոծությունները առաջնագծի այս հատվածում միաժամանակ մի քանի մարտական դիրքերի ուղղությամբ գնալով հաստկանում էին, սակայն տղաները վստահեցնում են, խուճապային տրամադրություն մարտերի առաջին վայրկյանից մինչև վերջինը չի եղել, նույնիսկ այդ մասին մտածելու ժամանակ չեն ունեցել։ Բոլորս էլ գիտակցել ենք ինչի համար են կռվում, անավանդ որ մինչև մեր բանակ զորակոչվելը տեսել ենք, թե մեր տղերքը 44 օրյա պատերազմի ժամանակ ինչի հանուն ինչի են կռվել։ Տղերքի առած գործը շարունակելու համար մենք էլ ենք կռվել։ Եթե հիմա էլ ինչ-որ մի բան լինի, պատրաստ ենք նույն ձև կռիվ տանք։ Ինչքան հնարավոր է խոցել ենք մեծաքանակ հակառակորդի կենդանի ուժ, ինչքանով հնարավոր է վարել եմ մարդ, պլյուս օգնել եմ տղեկին, իրենց տվել եմ մագազիններ, հասցրել եմ փամփուշներ, գրանատներ, ինչքանով հնարավոր է օգնել եմ նրանց։ Ու այսպես վստահ ու հստակ առաջնագծի մարտիկները շարունակում են ներկայացնել վերջին պատերազմում իրենց կատարած խնդիրները։ Մի քանի ժամ տևած համարդիմադրությունից հետո տղաներն ընկել են շրջափակման մեջ, որից դուրս են եկել հարևան մարտական դիրքի կրակային աջակցությամբ։ Շրջափակելու ժամանակ մենք կարողացանք իրանց հետ շփրտել դեպի իրանց պոստերը։ Մարտական դիրքից կրակով աջակցեցին մեզ, որպեսզի կարողանանք իջնել, իջանք ընդեղ, սպասեցինք այնքան ժամանակ, մինչև մեր հրամանատարական կազմը կարողանան մեզ ընդեղից հանել։ Այս կռվից հետո բոլորս իրար հետ ջերմ շատ ավելի եղբայրական ենք, ասես թե ասենք սկզբից ենք իրար հետ։ Այսպիսի դրվագները շարունակելի են, թե ինչպես խրամատում, խրամատային ընկերությամբ հայրենիքի պաշտպանները իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ գործել են միասնաբար, մեկը մյուսին օգնելով ու իրար գոտ է պնդելով։ Մեր մարտական ոգին բարձր է, 44 օրյա պատերազմը տեսնելով ես բանակ եմ եկել են գիտակցության, որ պետք է պահեմ իմ հողը, իմ հայրենիքը, որտեղ մենք ենք այս հողը, մենք պետք է պահենք, ուրիշ ոչ մեկ հաստատ չի գալու, ըստ երկիրը պահի։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։